Մեր իրականությունում փետրվարի 23-ին շնորհավորանքներ ու նվերներ են ստանում անգամ դպրոցականները։ Իսկ սա նշանակում է, որ հայրենիքի պաշտպանինները հասարակության մեջ մեծ է, ասել է թե արական սեռի յուրաքանչյուր հայ փոքր տարիքից պատրաստվում է արժանի լինել հայրենիքի պաշտպանի վեհ կոչմանը։ Երբ փոքր ժամանակ դպրոց ես հաճախում, փետրվարի 23-ին կամ հունվարի 25-ից տալիս են նվեր հայրենիքի պաշտպանի օրվա կապակցությամբ, դու չես կարա դրա խորհուրդը լավ զգաս, քանի դեռ այն ժամանակ, քանի դեռ չես եկել բանակ, չես հակել այս համազգեստը ու չես հասկանում այս համազգեստի պատիվը, որ պետք է միշտ բարձր պահես այս համազգեստը, միշտ հակտպած զինվորականի պատիվն ու արժանապատվությունը միշտ հարգելով ու բարձր պահելով։ Հայրենիքի պաշտպան խորհուրդը իմ կարծիքով ցանկացած զինվորել զգում է, մանավանդ այն զինվորները, որոնք դիրքապահեն և դիրք են պահում, մանավանդ մեր վստահված սահմանը մենք միշտ պահում ենք ազնվիրաբար ու միշտ պատրաստ ենք պահել այնքան ժամանակ, քանի դեռ մեզ վստահված է այդ սահմանի պահպանությունը։ Օրը տոնական է լինում և նրանց համար, ովքեր հայրենիքի անվտանգության գործում իրենց ավանդ են ունեցել, չէ՞ որ հայրենիքի պաշտպանությունը գնահատանքի է արժանանում բոլոր ժամանակներում և բոլոր սերունդների կողմից։ Փետրվարի 23-ի տոնը մենք ժառանգել ենք խորհրդային միությունից, այն նշվում էր որպես կարմիր, այնուհետև խորհրդային բանակի ու հետո հայրենիքի պաշտպանի օր։ Հետ խորհրդային սկզբնական տարիներին, թեև ոչ պետականորեն, արական սեռի ներկայացուցիչները շարունակում են շնորհավորանքներ ստանալ։ Իսկ այսօր արդեն հայրենիքի պաշտպանի օրը մեր տոնացույցում իր արժանի տեղն ունի, ու պատահական չէ, որ շնորհավորանքների սլաքը նախ և առաջ ուղղվում է Փարապանց հայկական բանակի զինծառայողներին, նրանց, ովքեր քաջ գիտակցելով իրենց կոչման պատասխանատվությունը, անառիկ են պահում մեր երկրի ցամաքային և օդային սահմանները։ Շատ խորհրդավոր օր է ինձ համար, ինչպես նաև մեր բոլոր զինակից ընկերների, այսօրվա մեր երկրի պաշտպանը շատ ուժեղ է, պինդա ու երբեք կուլ չի գնա թուրքերին։ Հայրենիքի պաշտպանը պետք է լինի հարգալից իր համաճարակի զինծառայողների հանդեպ, համերաշխ, կարգապա, առույգ, վստահ իր վրա։ Բոլոր զինծառայողներին շնորհում եմ փետրվարի 23-ի տոնի առիթով, ցանկանում իրենց անխափան ծառայություն։ Ինչպես զինվորների ծնողներ ու հարազատներ, այնպես էլ հասարակական տարբեր կազմակերպություններ շտապում են րոպե առաջ լինել զինվորի կողքին և անձամբ ասել «Շնորհավոր տոնը, հայրենիքի պաշտպան»։ Երեք պաշտպանության բանակի հյուսիսային թևում տեղակայված զորամասերից մեկում հյուրընկալվել էին հայ օգնության միության Արցախի 1-ի մասնաճյուղի ներկայացուցիչներն ու Շուշիի Մկրտիչ Խանդամիրյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանները։ Գազ։ Քարտերը։ Անե։ Տոնական սեղանի մասին հոգացել էին հոմի ներկայացուցիչները, տնական աղցան, ավանդական տոլման, մրգեր ու քաղցրավենիք, իսկ դերասանները զինծառայողների բարձր տրամադրությունը կրկնապատկելու համար երգիծական ներկայացմամբ են հանդես եկել։ Այս անգամ մենք մեր առաքելությունը կատարեցինք հենց հայրենյանց պաշտպանի կողքին, հայրենյանց պաշտպանի օրը։ Մեկ անգամ ևս մեր մայրական խոսքով, քնքշանքով, մեր ձեռքերով պատրաստած մեր սնունդը ներկայացնենք տոնական ճաշկերույթ և տոնական տրամադրություն, և հավաստիաբար ասենք, որ հավատում ենք ձեզ, զինվոր, որ դուք եք մեր այսօրվա հայրենյանց պաշտպանը։ Ուզում եմ ոչ մեր կոլեկտիվի անունից ջերմորեն շնորհավորել մեր հայրենիքի պաշտպաններին, մեր զինվորներին, բոլորին, բոլոր ծառայողներին իրենց այսօրվա տոնի առիթով, և շատ հպարտ ու ուրախ եմ, չնայած մեզ համար առաջին անգամ չէ, որ մենք ելույթ ենք ունենում զորամասերում և զինվորների առաջ, բայց սա առանձնահատուկ արդեն օր է, և դա մեզ ավելի ևս ոգևորում և խանդավառությունը պատճառում։ Մենք նույն խանդավառությունն ու ոգևորությունը ուզում ենք մեր այսօրվա ներկայացումով փոխանցել մեր պաշտպաններին, մեր հայ զինվորին, մեր հայ ծառայողին, և զինվորից, սպայից, մինչև ամենավերջին ծառայողն ու ամենաբարձր աստիճանի ծառայողը։ Սա առանձնահատուկ օր է մեզ համար, և դա հոգու զգացմունքի պարտականությունով մենք դա գիտակցում ենք։ Զինվորներն անկեղծանում են, մայրական ձեռքերով պատրաստված ուտեսներն ու թատերական ներկայացումը տոնի արդիպ իսկական նվեր է։ Ցանկացած զինվորի համար մեծ ուրախություն է, որ ինքը լինում է ուշադրության կենտրոնում և նրան ուշադրություն են դարձնում։ Կարևոր չի, թե ինչ առումով և ինչ բանով, կարևորը նաև, որ զինվորին ուշադրություն են դարձնում և զինվորի համար դա մեծ ուրախություն է, հենց թե ուշադրությունը նույնիսկ շատ մեծ ուրախություն։ Հոմի Արցախի 1-ի մասնաճյուղը նվերներ էր նախատեսել նաև մարտական հերթապահության մեջ գտնվողների համար։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Կիրակի։